Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարությունը և այբ կրթական հիմնադրամը համագործակցելով Քեմբրիջի համալսարանի և Լոնդոնի կրթության ինստիտուտի հետ մեկամյա նախապատրաստական աշխատանքից հետո սկսում են մի մեծամասշտաբ կրթական նախաձեռնություն, որը կոչվում է կրթության գերազանցության ազգային ծրագիր։ Ծրագիրը սխեմատիկ առումով, պատկերավոր առումով ենթադրելու է մի քանի փուլ գործողություններ։ Առաջին փուլում այբ կրթական ծրագիրը իր յուրահատուկ բովանդակությամբ անցնելու է միջազգային հավատարմագրման գործընթաց և ստանա միջազգային կրթական ծրագրի կարգավիճակ։ Երկրորդ փուլում այդ արդեն միջազգայինորեն սերտիֆիկացված հավատարմագրված կրթական ծրագրի բովանդակության հիման վրա վերապատրաստվելու են մանկավարժներ։ Երրորդ փուլում այդ մանկավարժները մտնելու են աշխատելու դպրոցներ և նոր ծրագրով, նոր կրթական բովանդակությամբ աշխատող դպրոցների ցանկը որոշելու է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Այդ դպրոցները առաջին փուլում, որը տևելու է 3-5 տարի, լինելու են 12 ավագ դպրոց, այսօր գործող 12 ավագ դպրոց, մեկական ամեն մարզում և 2 ավագ դպրոց մայրաքաղաքում։ Ծրագրի շրջանակներում վերապատրաստման համար առավելություններ և արտոնություններ կստանան հենց այդ դպրոցներում նախ և առաջ աշխատող ուսուցիչները։ Նախատեսվում է, որ Հայաստանում մեկ տասնամյակի ընթացքում կրթության գերազանցության ազգային ծրագիրը կհավաստագրի շուրջ 2000 միջազգային որակավորման ուսուցիչների, նրանք կդառնան փոփոխություններ իրականացնողներ, օրինակ ծառայելով Հայաստանի դպրոցների ուսուցիչների ներկայիս ու նոր սերնդի համար, ինչպես նաև կստեղծվեն դպրոցներում դասավանդման նորագույն մոտեցումների տարածմանը խթանող ցանց։ Մենք այս ծրագրով չափազանց կարևորում ենք ուսուցչի դերը մեր հասարակության մեջ և ուզում ենք ասել, որ այդ մասնագիտությունը շատ պատվաբեր մասնագիտություն է և կոչ ենք անում նաև մեր երիտասարդներին, ովքեր որ պետք է ընտրեն ապագայում իրենց մասնագիտական ուղղությունը, ընտրեն ուսուցչությունը և դա լինելու է լավ վարձատրվող և պատվաբեր այսպես մի մասնագիտություն մեր երկրում։ Ծրագրի շրջանակներում կստեղծվի ռեսուրսների հարուստ կենտրոն, որը կաջակցի Հայաստանի ողջ ուսուցչական համայնքին կատարելագործելու դասավանդման բովանդակությունը և հմտությունները, կօգնի ներդաշնակցելու տեղական ու միջազգային կրթական չափորոշիչները և տեղայնացնելու համաշխարհային լավագույն փորձը Հայաստանում։